Արարատ Միրզոյանի պահվածքը։ Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը կոչ էր արել Նիկոլ Փաշինյանին դադարեցնել Ադրբեջանի հետ բոլոր տեսակի բանակցությունները, մինչև գերիները վերադառնան։ Արարատ Միրզոյանն ասում է. «Սարսափում եմ, երբ պատկերացնում եմ այդ մոտեցմամբ մարդը պատասխանատվություն է ունեցել վարել բանակցությունները։ Հասկանում եմ, ասում է, ինչու դրանք որևէ արդյունք չեն տվել»։ Արարատ, այդ քո ասած մարդու արտգործնախարար եղած ժամանակ բանակցություններով դու խաղաղ ապրել ես, աշխատել ես։ Քո վարած բանակցություններով այդ մարդը մի քանի հատ պատերազմ է տեսել արդեն։ Ասենք, չեք դադարեցնում բանակցությունները, բայց ձեր խաղաղության պայմանագրի համար պայման դրեք։ Ադրբեջանը պայման է դնում, չէ, սահմանադրությունդ փոխիր, որ կնքեմ խաղաղության պայմանագիր։ Միջանցք տուր, որ կնքեմ պայմանագիր։ Ադրբեջանցիներին բնակեցրու Հայաստանում, որ կնքեմ։ Միջազգային հայցերից հրաժարվի, որ կնքեմ եւ այլն։ Դու էլ պայմաններ դիր։ Օրինակ, գերիներին տուր, որ կնքեմ, դուրս արի իմ երկրի տարածքից, որ կնքեմ։ Ձեզ դրել եք պրոֆեսիոնալ դիվանագետի տեղ, ուժեղ տղերքի տեղ, բայց սաղ ձախողում եք։